Արուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, գիտեք, սկսվել է մեծ պահքի շրջանը եւ շատ հաճախ հարցնում են՝ պահքը ո՞նց պահենք, ինչը էս անեմ թե չանեմ, էս ուտենք թե չուտենք եւ այլն, հա։ Ես ուզում եմ ուղղակի, որ մենք մի բան հասկանանք։ Շատ կարևոր է պահքի էությունը, մեր նպատակը, ինչի եմ ես գնում ինքնաքննության, ինչի եմ ես գնում անձս ճնշելուն, ինչի եմ այս բաներից հրաժարվում։ Մեր պահքը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, աննպատակ պետք է չլինի։ Ես իմ սրտի մեջ, իմ տիրոջ հետ հարցեր պետք է լուծեմ։ Ես իմ տիրոջ հետ պետք է պատրաստեմ ավելի խորը փոխհարաբերությունների, ավելի ջերմ հանդիպման, եւ իմ նպատակը պետք է նախ եւ առաջ սա լինի։ Երբ որ մենք մեր նպատակը շտկենք Աստծո առջեւ, ամեն մեկս հասկանանք ինչ եմ ես ուզում, ինչի համար եմ այս քայլը անում, ապա ամեն բան իր տեղում կլինի, սիրելիներ։ Մենք առաջնային բաները շատ անգամ թողնում ենք, ընկնում ենք երկրորդային բաների հետ, ամեն սրա մեջ մի քիչ կարակ կար, սրա մեջ այս կար, չգիտեմ, մեկը ֆիզիկականի համար, մեկը այս բանի համար, բայց պահքի գերագույն ու կարևոր նպատակը մեր ցանկությունները, մեր անձը, մեր մտքի ուզած ամեն բանը ճնշելով մենք Աստծուն մոտենալը փափագենք։ Սա է հիմնական նպատակը, սիրելիներ։ Երբ որ նորից ներկնում եմ, մենք մեր նպատակները հստակեցնենք, մեր պահեցողությունը ամեն բան իր ճիշտ ճանապարհով կգնա եւ մենք էլ կսովորենք այս ճամփի վրա տիրոջը ավելի մոտենալ։ Տիրոջ խոսքից այսօրվա եկեղեցու նյութից պետք է ընթերցենք մի շատ հետաքրքիր եւ կարեւոր հատված՝ Եղից գիրք առաջի գլուխ, հենց ամբողջությամբ առաջի գլուխը, սիրելիներ։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Սրանք են անունները Իսրայելի որդիների, որոնք իրենց հոր Հակոբի հետ մտան Եգիպտոս։ Յուրաքանչյուրն իր ընտանիքով մտավ՝ Ռուբեն, Շմավոն, Ղևի, Հուդա, Իսակար, Զաբուհոն, Բենյամին, Դան, Նեփթաղիմ, Գադ եւ Ասեր, իսկ Հովսեփը Եգիպտոսում էր։ Հակոբից սերած բոլորը 75 հոգի էին։ Վաղճանվեց Հովսեփը, ինչպես նաև նրա բոլոր եղբայրներն ու այն ողջ սերունդը։ Իսրայելի որդիները աճեցին ու բազմացան, բազմամարդ դարձան ու շատ հզորացան, երկիրը նրանցով լցվեց։ Գահ բարձացավ մեկ այլ թագավոր, որը չգիտեր Հովսեփին։ Ուրեմն շարունակելու ենք ընթերցումը, հիշենք, որ Ելից գիրքը, այս ելքը շատ կարևոր Սուրբ գրքի կարևոր հատվածներից է, սիրելիներ, որովհետև մենք տեսնում ենք Աստծո փրկության ծրագիրը, թե Աստված ինչ ձևով է կատարում իր փրկությունը Իսրայելի միջոցով։ Շատ հաճախ հանդիպում ենք մարդկանց, ասում են՝ հին ուղտը այդքան էլ Աստվածաշունչ չի, կամ չեն ընդունում մեջի գրվածները եւ այլն։ Եվ սա շատ վտանգավոր է այս տեսակ մտածելը, կամ որոշ մարդիկ էլ կան, ասում են՝ հրեաների պատմությունը ինչ գործ ունի մեր հայերի հետ եւ այլն եւ այլն, գիտեք, ճանաչված լոզունգներ, բայց մարդիկ մոռանում են, որ սա հրեաների հարցը չի, սա Աստծո փրկության ծրագիրն է, որ այդ ժամանակ այդ մարդկանց ընտրելով Աստված իրենց միջոցով բերեց, հասցրեց մինչև մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի ծնունդը, եւ տեսնում ենք, որ Աստված այդ փրկությունը պատրաստել էր ոչ միայն հրեաների, այլ ամբողջ աշխարհի ազգերի մարդկանց համար, որովհետեւ հետագայում դարձյալ տեսնում ենք, ասում են, ովքեր որ իմ որդուն ընդունեցին, իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու, սիրելիներ։ Ովքեր որ Աստված չէր եկել միայն Իսրայելի տան համար, այլ Աստված եկել էր ամբողջ աշխարհի փրկության համար։ Մեր համար շատ կարևոր է, սիրելիներ, տեսնում ենք, որ Հակոբ իր որդիների հետ պատմությունը գիտեք ոնց է լինում, չէ՞, որ գալիս են Եգիպտոս, Հովսեփը ինչ դժվար
ճանապարներով հայտնվում դառնում է Եգիպտոսի երկրորդ մարդը փարավոնից հետո կարելի ասել եւ տեսնում ենք ոնց է իր հորը եւ եղբայրներին բերում եւ Եգիպտոսում բնակվում է։ Այս հատվածը շատ կարեւոր է։ Օրինակ մեր կյանքում են երբեմն երիտասարդների հետ խոսելուց, երեխաների հետ խոսելուց ես հիշում եմ, որ մեր տարեց քույրեր եղբայրները մինչև հիմա էլ երբ որ բաներ են պատմում, միշտ անցյալից, մարդկանց կյանքից բաներ են հիշում։ Գիտեք, շատ կարևոր է մեր անցյալը։ Ում հետնորդներն ենք մենք, ում զավակներն ենք մենք։ Երբեմն ընտանիքներով շատ կարևոր բան է, որ մենք երեխաների հետ խոսենք իր նախնիներից, իր պապիկները ովքեր են եղել եւ այլն։ Գիտեք, անցյալը շատ կարևոր է։ Ես որ մեծացա, այդ գիտակից տարիքը արդեն ունեցա, ինձ հետաքրքիր էր, լավ, ով այն պապին եղե, իմ նախնիները որտեղից են եկել, որ երկրից են գաղթել եւ այլն։ Ու երբ որ սկսեցի ուսումնասիրել, երբ որ տեսա, որ մշեցու թորը եմ եւ այլն, բան մի պահ ասես ուրախանում ես, որ ինչ լավա, որ լավ նախնիներ ունես, որ ովքեր են իրանք եղել։ Եվ սա շատ պարտավորեցնող է։ Շատ մարդիկ կան կարողա հպարտանան։ Մեր համար էլ կարևոր է, որ տեսնենք Իսրայելի փրկիչը ինչ ճանապարհով է եկել, ինչպես է Աստված բերել, հասցրել մեզ Հիսուս Քրիստոսի այս ծնունդը։ Եվ մեր համար էլ պետք է լինի այս բանը, որ մենք մեր անցյալի հանդեպ անտարբեր չլինենք։ Երբեմն մենք ուրախանում ենք ժառանգությամբ։ Նայեք մեր պապերը ովքեր են եղել, մենք առաջի քրիստոնյա մարդիկ ենք եղել եւ այլն, հա՞, սենց ուրախանում ենք։ Բայց այդ ուրախանալը մեզ պարտավորեցնող է։ Քիչ հետո կարդում տեսնում ենք, որ Իսրայելը ոնց է շատացել եւ իրենց հեղինակությունը լավ մեծացել էր։ Եվ հանկարծ հայտնվում է, ասում է, գահին է բարձանում մի թագավոր, որը չգիտեր Հովսեփին։ Ուրեմն մենք միշտ անցյալով կարող ենք ուրախանալ, բայց մարդիկ են հայտնվում տվյալ ժամանակի մեջ, որոնք անցյալը բանատեղ չեն դնում, որոնք միգուցե անցյալ իրանց համար կարևոր չի, հեչ հետաքրքիր չի, ինչ անցյալ ենք ունեցել, բայց մեր համար դա պետք է կարևոր լինի, սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ այս գա բարձրացած թագավոր ասում է, չգիտեր էլ Հովսեփին։ Հովսեփը այն մարդն է, որ ամբողջ Եգիպտոսը եւ ամբողջ այդ ժամանակվա աշխարհը սովից ոնց որ թե փրկվեցին, չէ՞, տարբեր տեղերից գալիս են Եգիպտոս, որ ծորեն տանեն, հաց տանեն, չէ՞, հետաքրքիրը։ Այդ պատմությունները, այս բանը տեսնում ենք, որ այս թագավորը չգիտեր Հովսեփ ովը։ Նա իր ժողովրդին ասաց. «Ահա Իսրայելի որդիների ազգը մեծ է զորությամբ եւ մեզանից ավելի է զորանում»։ Արդ եկեք մի միջոց գտնենք, որպեսի չլինի, թե երբ նրանք բազմանան եւ երբ մենք պատերազմի մեջ մտնենք, նրանք միանան թշնամիներին ու մեր դեմ կռվելով դուրս ելնեն այս երկրից»։ Հետաքրքիր բան է, հայտնվում է մի թագավոր, որ իրանք տեսնում են, որ այս Իսրայել ժողովուրդը բարգավաճում է, եւ հետաքրքիր բան է մտածում, ասում է, սրանք ուժեղանում են, զորանում են, եկեք սրանց հարցերը լուծենք, որովհետև կարա պատերազմ լինի, սրանք միանան թշնամիներին։ Խեղճ թագավոր, հետաքրքիր է, ինչու հակառակը չի մտածում։ Չէ՞ որ եգիպտացիները տեսել էին Իսրայելի որդիների օգուտը, չէ՞ որ Հովսեփի միջոցով իրենք ազատվեցին։ Ինչու ես ուրանում, ով թագավոր, ինչու ես մոռացել, որ այդ ազգը, որը քո մեջ է, քեզ օգնել է, քեզ նեղության ժամանակ այդ ազգը դարձավ քեզ ապավեն, եւ հիմա ինքը հակառակն է մտածում, ասում է, սրանք շատանում են, կարան միանան մեր թշնամիների։ Նայեք, միշտ վատն է մտածում եւ անցյալը ուրանալով, անցյալի պատմությունը չիմանալով մտածում է, որ այս Իսրայելը կարա միանա թշնամուն։ Ինչ հետաքրքիր է։ Մեր կյանքում էլ, սիրելի քույրեր եղբայրներ, ինչքան է լինում, որ մենք որպես քույրեր եղբայրներ մենք դուրս են գալիս ապերախ մարդիկ իրար հանդեպ, մենք մոռանում ենք մեկս մեկի հանդեպ կատարած լավությունը եւ մտածում ենք միշտ վատը, մտածում ենք այս մարդը թող չբարգավաճի, մենք սկսում ենք նախանձել, սկսում ենք ամենավատը մտածել եւ փոխանակ մտածենք, որ
Այս մարդը չէ որ ժամանակին ես նեղն է իմ ձեռքը բռնեց։ Եվ այս ապերախտությունը, գիտեք, շատ քայքայիչ բան է, երբ որ մարդը դառնում ապերախտ, ինքը իր մեջ սկսում է չարիքներ մտածել։ Մենք էլ, երբ որ մոռանում ենք այս բանը, սկսում ենք չարի ձեռքի մեջ գործիք դարձած մեր քրոջ, մեր եղբոր դեմ աշխատել, վատություն անել իրեն։ Ուրեմն սա շատ վատ բան է սիրելիներ, որ մարդիկ մոռանում են այդ լավությունը։ Եվ տեսնում ենք նույն բանը այս փարավոնն է անում, որովհետև մոռանում է այն բարիքը, որ Հովսեփի միջոցով իր երկրի մեջ կատարվել էր։ Եվ այս չարությունը իրան դրդում է, որ վատ մտքեր ունենա Իսրայելի հանդեպ։ Մի օր մեր, չեմ հիշում, եղբայրներից մեկը ասեց հետաքրքիր մի բան, ասում է, չարը, երբ որ նայում է մեզ, մեր մեջ սենց մի հատ փոքր խավար բան է ուզում տեսնի, որ այդտեղից բռնի ու մեզ կործանի։ Հակառակ Սատանայի, Աստված էլ մեր սրտի մեջ, մեր մեջ նայելով, ուզում է փոքր լուսավոր կետը տեսնի, որ այդտեղից բռնի ու սկսի մեզ օրտնել, մեզ տանել, թույլ չտա, որ մենք կործանվենք։ Մենք մարդ ենք, նայեք մեր մեղանչական բնությունը, հենց մի բան է լինում մեր երեխու հետ, կամ հարազատի հետ, կամ մի բան, հետաքրքիր է, չեք զգացել, միանգամից վատն ենք մտածում։ Մեր մտքի վայ աման տենասո բան չի եղել, զանգարում եմ, չի վերցնում հեռախոսը, մենք լավը չենք ուզում մտածել։ Միշտ չգիտես ինչու վատն է մեր մեջ, ոնց որ առաջի իմպուլսը ազդակ էս վատ միտքը լինի, տենասո վատ բան չի եղել, եւ այլն եւ այլն։ Ինչ է լինում սիրելիներ, և նրանց վրա գործավարներ կարգեց, որպեսի չարչարեն նրանց աշխատանքով, և փարավոնի համար կառուցեցին պարսպապատ քաղաքներ, Փիդովնը, Ռամսեսը, Օվնը, Արեկ քաղաքը։ Բայց որչապ ճնշում էին նրանց, այնքան ավելի էին բազմանում ու հուժ զորանում, և եգիպտացիներն ատում էին Իսրայելի որդիներին։ Տեսնում եք, սկսում է չար բան մտածել, հաջորդ քայլը ատելությունն է։ Երբ որ մեկը մեկին սկսում է ատել, ինքը ամեն քայլ ման է գալիս, որ այդ մեկին վերացնի։ Ատելությունը այս տեսակ մեղք է սիրելու։ Երբ որ ես սկսում եմ մեկին ատել իմ մտքում, իմ սրտում, գործնական քայլը նա է լինում, որ ես հարմար պահ եթե տրվի, այս մարդուն մի լավ չարիք կանեմ ես։ Ու տեսնում ենք նույն բանը այս փարավոնն անում, Իսրայելին սկսում է տանջել։ Եգիպտացիները բռնությամբ ճնշում էին նրանց ու դառնացնում էին նրանց կյանքը տաժանագին աշխատանքներով, կավագործությամբ, աղյուսաշինությամբ ու դաշտային զանազան գործերով, բոլոր գործերում նրանց ծառայեցնում էին ստերկաբար։ Նայեք էլ ինչ էր անում, սկսում է ամբողջ ժողովրդին այդ ատելությունից դրդված, սկսում է տանջել, ֆիզիկական կտանքների ենթարկել։ Հոգևոր կյանքի մեջ սիրելիներ, երբ որ մենք սկսում ենք ահա այս պահքի օրերը, ոնց որ ասեցի, երբ որ մենք լուրջ սկսում ենք մեր կյանքին առադառնալ, որ մեր հոգին զորանա, որ մենք Աստծո ներկայության մեջ, Աստծո այդ հաղորդակցության մեջ սկսենք աճել, շատ հաճախ ֆիզիկական ճնշումներ է մեր վրա լինում, չարը հանգիստ չի մնում, ինքը ամեն քայլ անում է, որ մենք ֆիզիկապես նեղություն կրենք, չգիտեմ, հարցակումներ անում, իր թունավոր նետերն ավարտում, որ չլինի, թե մենք մեր անձնակնությունը անենք, մենք սկսենք տիրոջ մեջ առաջանալ։ Երբ որ մենք մեղավոր կյանքի մեջ ենք, ինչ էր, մենք մեզնից գող ուրախ զվարթ ապրում ենք, չէ՞։ Բայց հենց դարձի եկանք մի օր, սկսեցինք Աստծուն մոտենալ, դա չարին դուր չեկավ, ինքը սկսեց ամեն ջանքաներ, չէ, ոնց է հարցակվում մեր վրա, որ մենք հանգարց իր այդ մեղավոր ճանապարհը չթողնենք դառնանք Աստծուն։ Ժամանակ առ ժամանակ հարցակումների ենք ենթարկում, և մենք միշտ պետք է սա հիշենք, որ երբ որ մենք ուզում ենք Աստծուն մոտենալ, չարը քնած չի, ասում է, մռնչացող առուձի պես պտտվում է ձեր կողքը, որ տեսնի ում կուլտա, քանի որ պահքի օրերա մռնչոցը ավելի է շատանալու։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք արթուն լինենք տիրոջով,
ու միշտ Հիսուսին նայենք եւ չվախենանք, քաշ դինենք եւ գնանք առաջ։ Եվ տեսնում ենք, որ եգիպտացիների արքան խոսեց եբրայեցիների մանկաբարձների հետ, որոնցից մեկի անունը Սեփորա էր, իսկ երկրորդի անունը Փուա էր։ Երբ որ տեսնում ա ֆիզիկական նեղություններ եւ այլն չի օգնում սրանց, ավելի են շատանում բարգավաճում, խոսում ա մանկաբարձների հետ։ Չարը նույն բանն ա ուզում առած լինի մեր կյանքի հետ, սիրելիներ։ Շատ հաճախ տեսնում ենք, որ այս ճակատամարտի մեջ տեսնում ա չի պարտվում քրիստոնյան, չի պարտվում եւ այլն, ինքը գնում այն բուն տեղից, ամենակարևոր տեղից, սկսում է այդ կողմից հարցակում անել մեր վրա։ Եվ ի՞նչ էր անում Իսրայելին։ Նայեք, մտածում ա անենց անի, որ քոքը կտրի այդ, հենց ծնվելուց վերացնի, որ այդ մարդիկ էլ չշատանա։ Հլը տեսեք ուր ա գնում, դեպի ակունքը։ Եվ այս երկու հոգին հետաքրքիր մարդիկ են լինում։ Սրանց ասում է, երբ ծնվում են եբրայեցիների կանանց ծնելու պահին, եթե արու լինի, սպանեք նրան, իսկ եթե եկ, թողեք ապրեն։ Ուրեմն Փարավոնը կանչում է այս եբրայեցի կանանց, այս մարդկանց, եւ ասում է, կնայեք, հենց սեղանի վրա կնայեք, եթե տեսնում եք տղա, վերացրեք, տեսնում եք աղջիկա, թողեք ապրի։ Մանկաբարձները, սակայն, երկյուղ կրելով Աստծուց, չհասացին եգիպտացիների արքայի հրամանին և թողնում էին, որ արուները ապրեն։ Այստեղ մի կարևոր բանի վրա ուզում եմ, որ անդրադարձ անենք։ Այդ ժամանակ Եգիպտոսի մեջ թագավորական օրենքները լրիվ այլ են, սիրելիներ։ Թագավորը ինչ ասեր, պետք է կատարվել, եւ թագավորի ասած եթե չէր կատարվում, մահ էր սպառնում տվյալ մարդկանց։ Բայց տեսնում ենք, որ այս երկու մանկաբարձները, սիրելիներ, գրված ասում է, երկյուղ կրեցին Աստծուց եւ չարեցին թագավորի, Փարավոնի հրամանը։ Այսօր որպես քրիստոնյաներ մեր կյանքի մեջ այս երկյուղը շատ կարևոր է։ Մենք շատ մեղքեր գործում ենք սրան նրա հաճեցնելու պատճառով։ Մենք չենք ասում, մեր Տերը ինչ է ինձ ասել։ Ես փոխանամ, վախենամ իմ Տիրոջից, մնամ իրա խոսքի մեջ, մեղ չգործեմ, ես ասում եմ, աման այս ազգականս դե ասեց, ոնց չանեմ։ Աման այս պետական պաշտոնյան կարողա վաղը սենց բան ասի, ոնց չանեմ, բա որ գործից անեմ, բա որ ընտանիքիս հետ սենց բաներ լինի։ Երբ որ մեր երկյուղը, մենք երկյուղ ունենանք, սիրելիներ, Աստծուց, մենք ամենաառաջինը կփափագենք, որ մեր կյանքի մեջ, մեր ընտանիքի մեջ, մեր երկրի մեջ Աստծո օրենքը թագավորի։ Մարդ կասի, չի ասի, իրավիճակ կփոխվի, չի փոխվի, մեր գերագույն նպատակը պետք է լինի, սիրելիներ, Աստծո խոսքը, իր կամքը մեր կյանքի մեջ տարածելը, թույլ տանք իր թագավորությունը, որ մեր սրտի մեջ տարածվի։ Եվ այս մանկաբարձները ասում է, երկյուղեցին Աստծուց։ Ասում է, մի վախեցեք նրանից, ով իշխանություն ունի ձեր մարմինների վրա, ապա վախեցեք այն մեկից, ով իշխանություն ունի նաև ձեր հոգու վրա։ Սատանը շատ-շատ մարդու մարմինը վնասի, բայց Աստված իշխանություն ունի և մեր հոգիների, և մեր մարմինների վրա։ Ուրեմն մարդ չի կարող երկու տիրոջ ծառայել։ Մենք պետք է այս պահքի օրերի մեջ են մեր փոխհարաբերությունը Աստծո հետ շտկենք։ Տեր, դու իմ Տերն ես, ես ուզում եմ քո ծառան մնամ, ես ուզում եմ քո զավակը մնամ, ես ուզում եմ քեզ հավատարիմ մնամ։ Երբեմն այս պահքի օրերը շատ կարևոր է, որ մենք այս անznակնության մեջ տեսնենք, արդյոք մենք իներցիայով ենք ապրում, արդյոք մենք մեր կյանքի մեջ թույլ ենք տալիս, որ Տիրոջ խոսքը մեր կյանքը ղեկավարի, թե մենք մեր ուզած ցանկությամբ ենք ապրում։ Ուրեմն այս երկյուղը շատ-շատ մեղքերից մեզ կպահի, սիրելիներ։ Մանկավարձները չվախեցան Փարավոնից, իրանք ասեցին, մենք երկյուղում ենք Աստծուց, և Աստծո ասածն ա մեր համար ավելի կարևոր, քան Փարավոնի ասածը։ Եվ մանկաբարձները, սակայն, երկյուղ կրելով Աստծուց, չհասացին եգիպտացիների արքայի հրամանին և թողնում էին, որ արուներն ապրեն։ Եգիպտացիների արքան կանչեց մանկաբարձներին ու ասաց նրանց, պատկերացնում եք այս խեղճերի վիճակը։
ասելա կանեք, չեն արե, մեկը հրամանա գալի, հլը կանչեն գանի մոտ։ Ես չգիտեմ, քանի ժամ են գնացել, քանի օր են գնացել, բայց այս մանկաբարձների միտքը նայեք, ինչ են արել, մահվան կերպարանք են վերցրել իրանց վրա։ Հիմա հազար բան կարա մեր մտքում, աման թե խիչ արեցինք, հա, կարող ասենց մտածենք, հիմա բա որ գնանք, տենաս մեր հետ ինչ ա լինելու եւ այլն։ Երբ որ մենք երկյուղ ունենանք Աստծոց, մեր միակ փափագը Տերը լինի, իսկական երկյուղ ունենանք, չէ՞։ Ով ինչ կասի, չի ասի, արդեն երբ որ մարդը մահվան կերպարանքն ա վերցնում իր վրա, իրան էլ հեչ էական չի, իրան ինչ կանեն չեն անի։ Ուրեմն երբ որ մենք մեր սրտի մեջ որոշում ենք տիրոջ կամքը կատարենք 100%-անոց, հետաքրքիր օրհնություն ա լինում, ինչ է լինի, տիրոջը պետք ա մենք պաշտենք։ Եվ հիշում եք Սեթրակ, Միսակ, Աբեդնագովի պատմությունը, երբ որ բռնում կրակը հնոցն ա գցում, հետաքրքիր բան ա ասում, ասում ա լսիր արքա, եթե անգամ Աստված մեզ այս կրակներից էլ չազատի, միևնույն ա մենք իրան ենք պաշտենում։ Ինչ հետաքրքիր ա, մեր պաշտանմունքը, մեր Աստծո հետ հաղորդակցությունը, գիտեք շատ անգամ նման ա, Տեր, դե ես քո համար ես արել եմ, դու էլ էսի արա հլի իմ համար տենամ։ Բասենց արեցի, ինչու ես թույլ տալիս սենց լինի։ Մենք Հիսուսին իր համար սիրենք, մենք Աստծուն սիրենք հենց իր համար, առանց նախապայմանի, իր համար ապրենք, կտեսնենք հետաքրքիր օրհնություններ կլինի։ Եվ կանչում ա Եգիպտոսի թագավորը և ասում, ինչու այդպես եք վարվում, ողջ եք թողնում արուներին, մանկաբարձները փարավոնին ասացին, եբրայուհիները եգիպտացի կանանց նման չեն, մանկաբարձները դեռ չհասած, նրանք արդեն ծննդաբերում են, ուրեմն այդ ժամանակ գնում էին տները, կանչում էին մինչև գալը, ասում ա, մինչև գնում ենք, իրանք արդեն ունեցած են լինում։ Մանկաբարձները փարավոնին ասացին, եբրայուհիները եգիպտացի կանանց նման չեն, մանկաբարձները դեռ չհասած, նրանք արդեն ծննդաբերում են, և շարունակում էին ծննդաբերել, և Աստված բարի եղավ մանկաբարձների նկատմամբ, իր ժողովուրդը բազմանում և հուշ զորանում էր, և քանի որ մանկաբարձները երկյուղ ունեցան Աստծուց, ընտանիքներ ստեղծեցին իրենց համար։ Հլը նայեք, Աստված այս մանկաբարձներին, քանի որ երկյուղեցին Աստծուց, Աստված ասում է օրհնեց, շինեց իրանց տունը։ Եթե մեկը մեզ կհամոզի, որ կասի, գիտես, Աստծո կամքը կատարել այդքան էլ լավ բան չի, որ Աստծո կամքը անես, բա որ սենց լինի, ինես լինի, ինչ ուզում ա լինի, երբ որ մենք Աստծո կամքը կատարենք, ինչ նեղություն կլինի, ինչ կլինի, էդի դու մենք Աստծուց որ ընդունենք, մեծ օրհնություն ա լինի։ Մանկաբարձների օրինակը նայեք, թվում ա թե գնում են, հեսա փարավոնը պետք ա սպանի, իրա հրամանը չի կատարվել, բայց Աստված ինչ իմաստություն ա տալիս, ոնց են պատասխանում, և տեսնում ենք կյանքի ընթացքում, որ Իսրայելը չի տուժվում, ավելի ա բարգավաճում, և այս երկու հոգու ընտանիքներն էլ, կյանքն էլ օրհնվում են։ Սա օրինակի համար ա Սուրբ գրքում Աստված թույլ տվել գրվի, սիրելիներ, անգամ անուններ ես այս սրբերի, որ իրենք իրանց կյանքը դրած այդ երեխեքին, ծնվող երեխեքին չսպանեցին, սիրելիներ, ասում ա Սեփորան և Փուան, իրանց կյանքը դրած Աստծուց երկյուղելով թողեցին, որ այս բանը լինի, ու Աստված էլ իրենց ու իրենց ընտանիքները օրհնեց, փարավոնը հրաման տվեց իր ողջ ժողովրդին ասելով, եբրայեցիներից ծնված ամեն մի արու զավակ գետը գցեք, իսկ բոլոր էգերին կենթանի թողեք։ Թվում ա ինչ ա, հաղթանակ էր, չէ, չարը ավելի ա փրփրում, հիմա ասում ա, դե որ ծնվել են և այլն, ուրեմն գնացեք տներից հավաքեք այդ բոլոր ծնվածներին ու գցեք գետը։ Պատմությունը ինքներդ գիտեք, թե հետո ինչպես ա Մովսեսը ազատվում, փրկվում և այլն, սա ևս մեկ նշան, որ անգամ այդ տեսակ տաժանագիր հարցակումների մեջ Աստված իր լուծումը, իր փրկությունն ա տալիս, սիրելի քույր երեխաներ։ Հիմա այս պարքի օրերի հետ կապված այս պատմությունը հետաքրքիր առնչություն ունի յուրաքանչյուրիս։ Ես ուզում եմ, որ այս պարքի օրերի մեջ մենք
շատ մեղքեր կարողանանք հաղթել Տիրոջ երկյուղով։ Երբ որ մենք երկյուղ ենք անկեղծ Աստծուց, շատ մեղքեր մենք չենք գործի։ Շատ մեղքերը մեր կյանքի մեջ գործվում են Աստծուց չերկյուղելու, չվախենալու համար, սիրելիներ։ Ուրեմն Տերը թողեց Սուրբ երկյուղը դնի մեր սրտերի մեջ, որը շատ կարևոր է եւ շատ մեղքերից մեզ զերծ կպահի, սիրելիներ։ Եվ երկրորդ, ինչ նեղությամբ էլ մենք անցնենք, ինչ դժվարությունների մեջով էլ մենք անցնենք, հիշենք, որ Աստված փրկություն ունի մեր համար։ Աստված նախապատրաստել է այդ փրկությունը մեր համար, մեզ մնում է հավատարմորեն կառչել Տիրոջից, իր ներկայությունը փնտրել, թույլ տան, որ իր կամքը, իր խոսքը մեր ընտանիքների մեջ, մեր սրտերի մեջ, մեր շրջապատի մեջ կատարվի, և կտեսնենք, որ հետաքրքիր օրհնություններ կլինի մեր կյանքի մեջ։ Տերը թող յուրաքանչյուրի զորացնի, օրհնի, որպեսզի կարողանանք Տիրոջ շնորհով ապրել, սիրելիներ։ Ուրեմն, վերջացնելով խոսքս, հետաքրքիր մի բան էլ կուզեի շեշտել և վերջացնել։ Տեսնում ենք, որ Իսրայելը որպես Աստծո ընտրյալ մի ժողովուրդ ամեն ժամանակ, երբ որ Աստծո անունն էր կանչում, երբ որ Տիրոջ երեսն էր փնտրում, Աստծո օրհնությունն ու պահպանությունն էր գալիս։ Բայց երբ որ մեղք էր գործում, դրժում էր ուխտը, հեռանում էր, տեսնում ենք, Աստված թույլ էր տալի կողքի ազգերը հարձակվեն, նեղություններ կրեն եւ այլն եւ այլն։ Նույնը այսօր մեզանից յուրաքանչյուրի կյանքումը։ Մենք ինչքան հավատարիմ մնանք Տիրոջ ուխտի մեջ, ինչքան հաստատ մնանք, այնքան Տիրոջ պահպանությունը, ողորմությունը, շնորը մեր վրա կլինի, սիրելիներ։ Մենք այս հավատքով պետք է ապրենք, որ մենք նվիրվել ենք Աստծուն, մենք հանձնվել ենք Աստծուն, մենք դարձել ենք Աստծո որդիներ, և այդ կոչմանը համապատասխան պետք է ապրենք։ Տերը զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։